Հարցուլյոցն Հարցուլյոցն է է միս արմոնտրոս իսրով ես ամդենի շեվորնադիս ձվելի խալխի շեմ շեմ ու երթա։ Իս մարդլա մողալատ է արիս սակարդվելոս։ Այդ նամդույլատ մողալատ է արիս սակարդվելոս։ Հաց ասլան մա աճարազգահուկ էտա։ Թու իսի սև է դաբրունդա ակվավ է բուլ աճարաշի արվիցիմ է։ Բայնց ռուսենցիսկ են միդերի կիլ է բատ այսետ իրաղացա չվենավ կիլ է։ Եգեն թավի են զարբազն է բիտ, տանք է բիտ։ Ոչ նու կիտ է ոմի արի կոլ տա կիտ է դաձրբուլով արի կոլ։ Չեմի շվիրիս նայրը բի արյան իկատա գլեխի շվիլեպիս նայրը բի արյան իկասուլա։ Իվանի շիլիս նայիրեպը գերացոլ է գադապրինեպի է ծավլիան ամգ։ Եխմա իկի ռատ ուակ է թեպ սիկետ ես ակետ էպ սիմի տոմրով խմեբի այխոս, սիկետ է ունդա ակետո իս է, ռոմ սամագիերոս գադաղտաս արելու դեպոտ է։ Միկոս մերաբիշույի, դա դիտպատիշցեր մակսույում է պասրա։ Հորաղացա գագի կիտնի է բազերոց ամոսուլամ, թելիկա միամցինևի է վիղաց արշեմ ու արդես դա արդագով կաճախոստա։ Եխլա գաղի դեր ազգին է գենացոլ է դացեքի դա իձինի առավին արշեմ ու ա